Հայաստանի նախագահի ներկայիս ընտրություններն աչքի են ընկնում ոչ միայն այն յուրահատկությամբ, որ ըստ էության երկու, այսպես ասած, ազդեցիկ ուժեր հետ քաշվեցին և չարաչադրեցին իրենց առաջնորդներին և մրցակցային ընտրություններ կարծես թե չեն ստացվում, այլ որ ներկայիս ընտրությունները կարծեք թե դառնում են, այսպես ասած, ընդհատակային։ Այսինքն, տեղի է ունենում ընդրարշավ դե յուրե կանոնների համաձայն։ Կատարվում են առաջադրումներ, գրանցումներ, կան թեկնածուներ, նախընտրական արշավ և ծրագրեր, հայտարարություններ շանսերի և այլնի մասին, ու կա իրական քաղաքական սուր պայքար այդ ամենի ներքո։ Ընդ որում, այսպես ասած, ֆորմալ ընթացակարգերի մասնակիցների մի զգալի մասը չկա իրական պայքարի հարթակում, այլ ընդամենը հանդիսանում է գործիքներից մեկը։ Նախընտրական արշավում հետաքրքիր իրավիճակ է ստեղծել նախագահի թեկնածու առաջադրված Անդրեաս Ղուկասյանը։ Նա հացադուլ է հայտարարել Սերժ Սարգսյանի գրանցումը չեղյալ համարելու կամ էլ Հայաստանից ԵԱՀԿ դիտորդական առաքելության հեռանալու պահանջով։ Անդրեաս Ղուկասյանի հացադուլը ստեղծել է նախընտրական գործընթացի բարոյական մի շերտ, որը մասնակիցներին որոշակի, այսպես ասած, հոգեբանական անհարմարություններ է պատճառում։ Նրանք առնվազն պարտավորված են զգում իրենց որևէ կերպ արձագանքել Ղուկասյանի սահմանած նշաձողին։ Իհարկե, այդ արձագանքը ոչ թե բովանդակային, այլ ձևական է, բայց այն կա։ Այսինքն, մի քանի թեկնածուներ հայտարարել են քարոզարշավը դադարեցնելու ու անգամ մասնակի հացադուլի մեջ ներգրավվելու մասին։ Այսինքն, Ղուկասյանի քայլը ակնհայտորեն կատարել է մի նվազագույն դեր, ստիպելով խաղի մասնակիցներին առնվազն շեղվել նախանշված ճանապարից։ Իհարկե, հացադուլի գլխավոր նպատակի կամ այսպես ասած պահանջի հարցադրման հետ դա առայժմ այդքան էլ կապ չունի, բայց առնվազն այն առումով, որ ընդհանուր խաղի տրամաբանությունը հաջողվել է թեկուզ արտաքին դրսևորումների առումով փոխել, արդեն իսկ որոշակի արդյունք է։ Այսինքն, Ղուկասյանին ինչ որ առումով հաջողվել է բավական խոսուն կերպով ցույց տալ, որ նախընտրական գործընթաց կոչված այդ ամենը հանրային և պետական շահի հետ կապ չունի, և որ իրականում այդ ընտրական գործընթացի տակ տեղի է ունենում մեկ այլ, ավելի հեռահար խաղ, որը պետք է խափանել և դրան պարտադրել հանրային գործընթաց։ Այդ տեսանկյունից Հայաստանում տեղի ունենում մերկ ընտրություն, կամ թող պարադոքսալ չհնչի, թափանցիկ ընտրություն։ Պարզապես թափանցիկն այս դեպքում վերաբերում է այն ստվերային քաղաքականությանը, որ մինչ այժմ գերիշխել է Հայաստանում։ Ընթացիկ ընտրությունը բացահայտում է այդ ստվերային քաղաքականությունը, որն էլ թափանցիկ է դարձնում հասարակության համար։ Իսկ այդ գործում զգալի նշանակություն ունեցավ բարոյականության մարդասիրական մի փոքր դոզան, որ ներդրվեց առաջին հայացքից ոչինչ չնշանակող և ոչինչ չվճրող հացադուլի միջոցով։ Մնացյալն արդեն հասարակության ինքնակազմակերպական կարողությունների խնդիրն է, որովհետև պարզ է արդեն, որ քաղաքական բոլոր սուբյեկտները Հայաստանում այլևս ոչ թե արդյունք են ստեղծում, թեկուզ իրենց համար պիտանի քաղաքական արդյունք, այլ ընդամենը օգտվում են մինչև այժմ հասարակության համար հարաբերական անարդյունավետությունից։ Հարցի գինն էր ձեզ հետ։